Բարև ձեզ, Factor TV հյուրը քաղաքագետ Հարություն Մկրտչյանը, ողջույն, բարեկամության, իդեմս Գյումրիի ընտրությունների արդյունքների ժողովրդավարության հաղթանակը շնորհավորած Նիկոլ Փաշինյանը գնալու է Մոսկվա, նշելու հայրենական պատերազմի հերթական տարելիցը կամ հաղթանակի 80-ամյակը, չնայած Կայա Կալասը Եվրամիության արտաքին հարցով ներկայացուցիչը նախազգուշացնում էր բոլոր այն երկրներին, որոնք ԵՄ անդամության թեկնածու են չանել նման քայլ չգնալ Մոսկվա, Ալեն Սիմոնյանը ըստ էության ասում էր, եթե շատ հակիրճ դարձնենք, մենք ինքնիշխան պետություն ենք եւ մեր շահերից ենք բխեցնում մեր քաղաքականությունը, ինչպես եք դուք գնահատում Հայաստանի կառավարության այս որոշումը։ Շնորհակալ եմ։ Որը հաստատել է միայն Կրեմլը եւ հավանաբար նաեւ Հայաստանի կառավարությունը կայացնել։ Ես մինչև մայիսի 8-ի առնվազն երեկոյան հույսեր եմ փայփայելու, որ Նիկոլ Փաշինյանը կարող է պատահմամբ կորոնավիրուսով վարակվել եւ ուղղակի չեղյալ համարել այդ այցը։ Իրականում Հայաստանի Հանրապետության շահերը փնտրել Մոսկվայում, չգիտեմ Ալեն Սիմոնյանն ինչ նկատի ունի, թող մասնավորեցնի, այդ որ շահերի հետևից է Նիկոլ Փաշինյանը գնում մի պետության ղեկավարի հետ հանդիպելու, որը միջազգային իզգոյացված կարգավիճակում այս պահին հարևան պետության նկատմամբ արտաքին ագրեսիա է իրականացնում, միջազգային կենտրոնացվածություն կա նրա վրա իր վարած քաղաքականության համար, շարունակում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչել։ Վերկենում Փաշինյանը չնստի, վերկենա բառը։ Դե, գիտեք, նստել վերկենալու ժամանակ էլ է ունեցել Փաշինյանը, փաստաթղթեր ստորագրելու ժամանակ էլ է ունեցել ստորագրել այդ փաստաթղթերը։ Պուտինի եւ Ալիևի ձեռքով այդ փաստաթղթերը վերածվել են զուգարանի թղթի։ Հիմա հիմնավորումը հիմնական հիմնավորում իշխանության այն է, որ հայրենական պատերազմին հայկական կողմը հայ ժողովուրդը տվել է 300,000 զոհ եւ դրանից է բխում իրենց այս գործողությունը։ Դա նաեւ մեր հաղթանակն է։ Դա նաեւ մեր հաղթանակն է։ Այդ դեպքում ես առաջարկում եմ Հայաստանի Հանրապետությունում մայրաքաղաք Երևանում նմանատիպ մի զորահանդես կամ միջոցառում կազմակերպել, հրավիրել հետխորհրդային պետությունների ղեկավարների, պարտադիր չի, որ առաջին դեմքերի մակարդակով նրանք մասնակցեն, կարող են վարչապետեր, փոխվարչապետեր անգամ գալ մասնակցել եւ այդպես նշել։ Բայց գնալ մի պետության հրապարակ, որտեղ ցուցադրվելու է ագրեսիա իրականացնող այդ զենքի ցուցահանդեսա լինելու, որի կրակոցներից Ուկրաինայում զոհվում է խաղաղ բնակչություն, երեխաներ, տարեցներ, Ուկրաինայի ինքնիշխան տարածքը օկուպացվում է Ադրբեջանի օրինակով, սա որևէ հիմնավորում չունի եւ խստագույնս դատապարտելի է։ Ճկուն լինեն, բալանսավորեն, բոլորի հետ լավ լինեն Ռուսաստանի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ադրբեջանի, Թուրքիայի։ Ես բալանսավորելը չեմ հասկանում, բալանսավորել միայն խոսելով չի, հա։ Խոսում եմ բալանսավորման քաղաքականությունից, որը դեռևս բալանսավորված չի։ Հայաստանը շարունակում է ԵԱՏՄ անդամ մնալ, ՀԱՊԿ անդամ մնալ, ԱՊՀ անդամ մնալ, Ռուսաստանի հետ երկկողմ պայմանագրեր պահել, փայփայել։ Ինչ բալանսավորման մասին է խոսքը։ Ինչ գործողություն արել։ Պարոն Մկրտչյան, անցած տարել եք Փաշինյանին քլնգում Մոսկվա գնալու համար, բայց նա գնաց, հանդիպեց Պուտինին, համաձայնություն ձեռք բերեցին, որ ռուսները դուրս կգան Իրանի անցակետից, նաև Զվարթնոցից են դուրս եկել օգոստոսի 1-ով, չէ, այսինքն հանդիպել դեռ չի նշանակում զիջել, այդպես չի։ Գուցե դուք օրինակով բերեցիք, որի հետ համաձայնվելը, չհամաձայնվելը իրականում շատ բարդ կլինի, այդպիսի որոշում եւ պայմանավորվածություն եղել է կյանքի ակոչվել, բայց այս անգամ ես խիստ կասկածում եմ, որ Փաշինյանը գնում է նմանատիպ պայմանավորվածություններ ձեռք բերելու։ Այլ հարց, եթե Փաշինյանը կարողանա Պուտինի առաջ դնել 102-րդ ռազմաբազայի միջև Սերժ Սարգսյանական այդ աճեցված ժամանակահատվածի տեղակայումը ավելի կրճատելու հարց, ես այստեղ միայն կողջունեմ եւ ներողություն կխնդրեմ, որ հորդորել եմ չգնալ Մոսկվա, բայց ես այդ կարծիքին չեմ, որ այս անգամ Փաշինյանը գնում է ինչ-որ բան պայմանավորվելու։ Իմ խորին համոզմամբ Փաշինյանը պատերազմը կամ ադրբեջանական կողմի ագրեսիվ վարքագիծը զսպող քայլ է իրականացնում, գնալ Մոսկվա, հավելյալ կանաչ լույսեր Մոսկվայից դեպի Բաքու ուղղված չապահովել եւ ինչ որ առումով մեղմող քաղաքականություն վարել։
Բայց տեսեք, նաև 26-ին խորհրդարանական ընտրություններ են։ Ռուսաստանը այն երկրների ղեկավարների հետ ում հետ ունի լարված հարաբերություններ, մեծ դիմադրություն է առաջ բերում նաև ներքաղաքական տիրույթում, դրա լավագույն, չափազանց լավ օրինակը Մոլդովան է, որտեղ մի քանի այսպես պրոռուսական ուժեր տարբեր ճակատներով գնում են եւ հազիվ 0.5 կամ 1%-ով էր նրանց նախագահ Եվրոպամետ Սանդուն հաղթում, այսինքն շատ ռեալ էր ռուսամետ ուժերի հաղթանակը։ Հիմա Փաշինյանի հաշվարկների մեջ կարող է լինել այդ ձեր ասած մեղմացումը դուք Բաքվի ուղղությամբ ասացիք, ես միգուցե ներքաղաքական ուղղությամբ տանեմ, ցույց տալ Մոսկվայում, որ մենք այդքան էլ ձեր դեմ չենք կամ այդքան էլ թշնամաբար չենք, գնում ենք ԵՄ, բայց կարող է տեղ չհասնենք, հանգիստ եղեք, 26 թվականին ուժեր մի կոնսոլիդացրեք մեր դեմ, թույլ տվեք, որ հանգիստ նորից ընտրվենք, թեև իհարկե Հայաստանի իշխանություն կասի Հայաստանում գերիշխում է ժողովրդի կամքը, բայց մենք գիտենք Ռուսաստանը ինչպիսի, այդ թվում քաղաքական լծակներ ունի, ինչ եք մտածում, կարող է այսպիսի հաշվարկ լինել, թե ես ստեցի այս։ Կարա լինի, սկզբունքորեն պետք չի բացառել, բայց մի բան ես հստակ կբացառեմ, Փաշինյանը հելնի երկինք իշտի ներքև, բարձրանա երկինք գնա Պուտինի մոտ, միանշանակ այդ խնդիրները չի մեղմվելու։ Հայաստանի Հանրապետությունում գործող 5-րդ շարասյունը շարունակում է գործել եւ փոխանակ Պուտինից գնալ, մուրալ, ինչ որ մեղմող գործողություններ ակնկալել, պետք է Հայաստանի Հանրապետության ներսում այդ 5-րդ շարասյան որջերն ու բները խեղդել եւ օրենքով սահմանափակել նրանց գործունեությունը։ Այ օրինակ Հայաստանի Հանրապետությունում ռուսական հեռուստաալիքները շարունակում են սփռում ունենալ եւ մերժվում են ֆրանսիական հեռուստաալիքները, երբ մերժվում է ֆրանսիականը։ Այ օրինակ Հայաստանի Հանրապետությունում Դոնբասի եւ ՕՌՏ-ի հերոս Անդրանիկ Թևանյանը կարողանում է ընտրությունների մասնակցել։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունում մի նորաթուխ քաղաքապետ կա, ինքն իրեն Վարդանի հռչակած Վարդան Ղուկասյան անուն ազգանունով, որ միութենական պետության մասին արդեն բացահայտ է խոսում։ Ինչ կապ ունի այստեղ Ռուսաստանը, եթե Հայաստանի Հանրապետության ներսում իրավապահ մարմինները անատամ են, իմպոտենտ են։ Քաղաքական իշխանությունը խնդիր չի կարողանում ձևակերպի եւ այդ խնդիրների լուծմանը հասնել։ Այ Փաշինյանը եթե ռուսամետներին հետապնդի, Պուտինը կտեսնի, որ նրանք լավ չեն զգում Հայաստանում։ Թող տեսնի, ինչ պիտի անի, ինչ պիտի անի։ Ավելի շատ ռեսուրս։ 102-րդ ռազմաբազան պիտի բերի Երևան, օրինակ։ Ինչ պիտի անի։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է օրինակ վերցնեն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնից, ով փակեց ուղակի Փարիզի նախկին քաղաքապետ Մարի Լեպենի քաղաքականությամբ զբաղվելու հնարավորությունը մոտակա 5 տարում պրոռուսական դիրքորոշումների համար։ Ես ռադիկալ բաներ եմ պահանջում, ես իրականում հավատ չունենալով, որ այս իշխանությունը այդ ճանապարհով կգնա, որովհետև այս իշխանությունը մեր ականջներին անընդհատ լոլոյա կարդում, որ իրենք ворթեգրել են բալանսավորված եւ բալանսավորման քաղաքականություն։ Մայր Լեպենի պահով կարծեմ Եվրամիության փողերը ոչ ճիշտ օգտագործելու մեղադրանք էր պաշտոնականը, բայց այո, այդ ուժը ռուսամետ հայացքներ ունի, Եվրոպայի եւ ՆԱՏՕ-ի այսպես քանդման կողմնակից է եւ այլն։ Կարծում եք Գյումրի ընտրություններն այդ մասին են, որ Ռուսաստանը ունի ուժեղ ռեսուրսներ Հայաստանի ներքաղաքական դաշտում եւ ինչքանով է հավանական, որ նման սխեմա գործարկվի 26 թվականին։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտում որպես այդպիսին ուղիղ ուժեղ կողմեր իրականում չունի։ Հայաստանի Հանրապետության ներսում գործում են նախկին իշխանության սատելիտները հիմա արդեն, որովհետև Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան սիամական զույգը կարծես թե այսպես տակտիկական հետնահանջ է արձանագրում, տեղը զիջելով այլ սատելիտ ուժերի, դեմքերի, ինչպիսին է օրինակ Անդրանիկ Թևանյանը, այլ գործիչներ, ու փորձում են նրանց դեմքով հանրությանը մոլորեցնել։ Նրանք ինչպես են քաղաքական դաշտում գործում, կեղտոտ գումարներով։ Այն գումարներով, որ Փաշինյանը մեզ խոսք էր տվել, որ պետքա հետ բերի։ Հատիկար հատիկ պետքա հետ բերեր, քյաբաբար քյաբաբ պետքա հետ բերեր, հիմա ռենջար ռենջա հետ բերում, գարաժալ գարաժա հետ բերում, թոզա փչում, մոլորեցնում։ Դե կեղտոտ գումարն է շրջանառության մեջ։ Այո, գուցե Ռուսաստանից այլ դոնոր կազմակերպություններ
ընկերություններ, ֆիլիալներ տեղում գործող այդ գումարների հոսքը մի փոքր ավելացնում են եւ այդ գումարներին այլ երանգ են հաղորդում։ Գուցե, բայց մեծ հաշվով Հայաստանի Հանրապետությունում շրջանառության մեջ եղած կեղտոտ գումարն է սկսում գործել։ Այդ լրատվամիջոցները նախկին իշխանությունների տակ պարկած խնդիրները մեր մեջ է։ Ինչքան էլ մեղադրենք Ռուսաստանի Դաշնությանը իրավացիորեն, իրականում պետք է մեղադրել։ Իրականում Ռուսաստանի Դաշնությունը մեր դեմ գործել է դավաճանական ակտեր։ Դա չտեսնելը, չգիտեմ, դավաճանությունը սեփական պետության նկատմամբ, սեփական ժողովրդի նկատմամբ, բայց մենք էլ ունենք խնդիրներ։ Փաշինյանի իշխանությունը ունի խնդիրներ։ Փաշինյանի իշխանությունը իր կողմից հասցեագրված խնդիրների լուծման հետևից 7 տարի շարունակ վազելով է գնում, չոչանելով է գնում, չգիտեմ, բայց գնում է։ Դանդաղ է գնում։ Այդ խնդիրները, որ չի լուծվում ու Գյումրիում ունենում ենք այսպիսի արդյունք, մեղավորությունը Փաշինյանին է ու նրա իշխանությանը։ Որևէ մեկը թող չմեղադրի, հա, կոմունիստ հավատացյալ Վարդան Ղուկասյանին։ Ինչ անել, ոտքից կախեր, պարոն Ղուկասյանը, խոսում էին Թալանի մասին։ Վարդան Ղուկասյանի ունեցվածքը Գյումրիում առնվազն շատերին է հայտնի։ Այդ նորմալ է։ Պարոն Անանյան, ինչքան աշխատավարձ եք ստանում, մի բացահայտեք, խնդրում եմ։ Ինչի դղյակներ չունեք, ինչի Երևանի կենտրոնի կեսը ձերը չի։ Քաղաքապետ չեմ եղել երբեք։ Հա, քաղաքապետ չեք եղել։ Եկաք այն մտքին, որ քաղաքապետ եղած ժամանակ Վարդան Ղուկասյանը տիրացել է Գյումրու կեսին։ Դրա մասին խոսացել է հենց ինքը Գագիկ Բեգլարյանի ականջը խուլի դեպք։ Գագիկ Բեգլարյանի ականջն էլ խուլ, մյուսներին է, ինչի Տարոն Մարգարյանը պակաս է, կամ մյուսները, մյուս քաղաքապետերը, այդ խոշոր բդեշխները մարզային պակաս են վայելում։ Բայց Փաշինյանն ասում է 4.2 միլիարդ դոլար հետ ենք բերել, պարոն Մկրտչյան, ինչ եք բողոքում 2018-ից 24 թվերն, իհարկե դրա մեջ նաև մտնում էր ստվերի կրճատումը, ընդհանրապես բյուջետային եկամուտները նկատի ուներ։ Մի խոսքով շատ են խիստ ձեր պահանջները։ Ես հրապարակային քաղաքացիական պայմանագրի առանցքային ներկայացուցիչներին եւ ինչու ոչ վարչապետ Փաշինյանին կամ գոնե թե նրա աշխատակազմին հրավիրում եմ մեկ օր էքսկուրսիա անցկացնել Հայաստանի Հանրապետության մի քանի Երևանամերձ մարզերում, ել չեմ խոսում Երևանից մի փոքր ավելի հեռու գտնվող մարզերի մասին։ Իսկ կոռուպցիայի թանգարան տանելու եք մոնումենտ։ Իհարկե կտանեմ։ Դրան տանել պետք էլ չի, Փաշինյանը ամեն օր դրա կողքով անցնում է, նայում է, մկներին ու ձկներին հիշում է, պետք չի։ Հարակից շրջաններ կտանեմ բդեշխների, այդ տեղական բդեշխիկների ունեցվածքը ցույց կտամ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների այդ շրջանների բնակիչների հետ շփում կկազմակերպեմ, այդ հարցերը իրենք կուղեն։ Ու թող իրենք պատասխանեն, դե գիտեք, այս իշխանությունը չեմ ասում, որ աշխատանք չի արվում, քավլիցի։ Ասֆալտ արվում է, դպրոց մանկապարտեզ սարքվում է, ինչի համար շնորհակալ ենք, ապրեն իրենք։ Բայց Թալանը երբ պիտի վերադարձվի։ Մկներն ու ձկները երբ պիտի բերեն տան։ Կային ի վերջո մկներ ու ձկներ, թե էտել էր այդպես պոպուլիզմի գործիք Փաշինյանի ձեռքին։ Սաշիկի 50%-ը ինչ եղավ ձեզ։ Չեմ կարող ասել։ Դրա հետ 30 միլիոն դոլար նա նվիրել էր Չեմ սխալվում, Գյումրի կատարած այցի ժամանակ քարոզարշավից առաջ Փաշինյանը Գյումրիում խոսում էր Սաշիկից, Միշիկից, Ռոբիկից, Սերժիկից թալանված մի քանի 100 միլիոն դոլարից, Թալանի ընտրությունների մասնակցությունից, թաղային հեղինակություններից, կրիմինալից, կուլմինացիան եղավ Գյումրու ընտրությունները եւ եթե կարելի է դա ընտրություն համարել եւ ընտրությունների ավարտին արձանագրումը, որ կեցցե ժողովրդավարությունը, ժողովրդավարական ընտրությունների արդյունքում հաղթեց Սերժիկը, Միշիկը, Ռոբիկը, հաղթեց 300 միլիոնի Թալանը, հաղթեց կրիմինալը, հաղթեց թաղային հեղինակությունը եւ սիրելի ժողովուրդ, սա է, վայելեք։ Եթե չեմ սխալվում, 3 առաջի օր ազգային ժողովում ելույթի ժամանակ Փաշինյանը նաեւ մեկ այլ միտք արտահայտեց։ Լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում մեկ այլ միտք արտահայտեց, որ դե ինչ եք ուզում, էսա։ Մենք ձեզ տալիս ենք ընտրության հնարավորություն, գնացեք ու ընտրեք, չեք ուզում ինձ ընտրեք, ընտրում եք Ռոբիկին, Սերժիկին, Միշիկին, Սաշիկին, Թալանչիներին, դա է ձեր ընտրությունը։ Էլ չի ասում, որ ինքը 2018 թվականին
Մեզ դավաճանել է մեծ հաշվով։ Փաշինյանը։ Այո, ես եթե մարդիկ կան, որ Փաշինյանին դավաճան են համարում Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում, ես բնավ Փաշինյանին այդ հակամարտության մեջ չեմ մեղադրում, հակամարտության ձախողման մեջ չեմ մեղադրում եւ դա դավաճանական ակտ չեմ համարում։ Փաշինյանը ինձ, ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին դավաճանել այն ժամանակ, երբ որ խոսք կա տվել, որ պետք է այդ թալանչիների հարցը լուծի, երկրում արդարություն հաստատի, արդարադատություն հաստատի, վեյթինգ իրականացնի, դատական համակարգը փոխի, ոստիկանական համակարգը բարեփոխումների ենթարկի։ Միակ շոշափելի ձեռքբերումը, ես միշտ եմ ասել այս իշխանության, դա բարեկային ոստիկանության գործարկումն է։ Դա էլ արտաքին աջակցությամբ։ Դա էլ արտաքին աջակցությամբ, այո։ Քիչ թե շատ շոշափելի ձեռքբերումն է։ Մնացած ոլորտներում ինչքան առնետ նախկին իշխանության ժամանակ, ինչքան առնետ պետական պաշտոնյա կար շարունակում է պետական ապարատում լինել եւ առանձին դեպքերում էլ պետության եւ հենց քաղաքացիական պայմանագրի դեմ սաբոտաժներ իրականացնել։ Հիմա ես մի հատ ռետորական հարց բարձրացնեմ, էլի, Գյումրիում այդ բռնել բաց թողելու օպերացիան։ Այդ ում փայլուն գլխում էր այդպիսի միտք ղացել իրավապահ համակարգի առաջնորդներից, ղեկավար կազմից։ Այդ ում փայլուն գլխում այդպիսի միտք առաջացավ, այդպիսի մի ձախողված տապալված օպերացիա իրականացնել, բռնել, բաց թողել եւ ում ջրաղացին ջուր լցվեց։ Եվ հերոսացնել ընդդիմադիր այո, հերոսացնել ընդդիմադիր տեխնացուներին եւ քաղաքացիական պայմանագրին վատ դրության մեջ դնել։ Հիմա ես բարձր այս հարցը հնչեցնում եմ, թող քաղաքացիական պայմանագրի առնվազն падգամավորները մի քիչ զոր տան իրենց խելքին եւ փորձեն այս հարցի հետևից գնալ։ Ասենք Հայաստանում ծիտիկ չի ծլվելում առանց Նիկոլ Փաշինյանի իմացության իրավապահ համակարգում, պարոն։ Ձեզ հետ չեմ կարող չհամաձայնվել, որովհետեւ դրա օրինակն էլ կա, Սահմանադրական դատարանի դատավորների փոփոխության հարցը, երբ որ տնական օղիով եւ պինցետով փորձում էր Նիկոլ Փաշինյանը ժամանակին լուծել, մենք ասում ենք, ես ամենայն դեպս ասում եմ, ինչ բեմականացված թատրոն է, էլի, դադարեցրեք այս ամեն ինչը, մուրճել ունեք, մեխել ունեք, ժողովրդի լեգիտիմությունն եք վայելում անսահման այդ շրջանում։ Գնացեք ու իրականացրեք, գնաց եւ իրականացրեց։ Մուրճի մասին, այդ հեղափոխական մուրճը Չաքուչը հիշում եք, չէ՞, մի տարի հետո Ես ինքս մի տարի հետո այդ մուրճը տարել եմ կառավարության շենք, որպեսզի հանձնեմ, չբարեփոխված ոստիկանները ինձ ուղղակի բերման ենթարկեցին իմ մուրճով հանդերձ։ Այսինքն 22 թվին եք տարել։ Այո, հայրենիքի փրկության շարժում կար այդ ժամանակ։ Ահա, հասկացանք։ Լավ, բայց մի տարի հետո Հայաստանի այս իշխանություն կրկին գալու է ժողովրդի առաջ եւ ասելու է ընտրեք մեզ։ Հիմա դուք դժգոհում եք, որ այդ պողպատյա մանդատը չի գործել, հա, Փաշինյանի հիշեցրած մուրճը։ Ձեր կարծիքով ինչ, չասեմ ինչ երեսով է այս իշխանությունը գալու էլի ժողովրդից քվե հավաքելու, մի քիչ այլ կերպ, հա, ինչ քաղաքական ապրանք է առաջարկելու ժողովրդին։ Ընտրությունները ինչ որ իմաստով նաև խոստումների վաճառքի մասին են եւ քաղաքացիները ձայն են տալիս նրանց, ում հավատում են, որ այո, իրենց ձայնը կտան այդ քաղաքական ուժին եւ վստահաբար 5 տարում այդ խոստումը կկատարվի։ Վաճառք բառը մի քիչ կոպիտ է, բայց մեջ հաշվով Ալեն Սիմոնյանն ասում է քաղաքականությունը բան է, առևտուր է։ Հա, դե միգուցե ես եթե այդ տրամաբանությամբ էլ իրենք առաջնորդվում են եւ ինչ որ product են հանում վաճառքի, մուրճը Փաշինյանի վրից կամ գողացել են, կամ տարել են։ Հենց ի սեփական թիմակիցները իդեպ, այստեղ պետք չի գնալ Ռոբիկ, Սերժիկ, Միշիկ այդ ուղությամբ։ Այդ մուրճը գողացել են, տարել պահել են Փաշինյանի վրայից իր թիմակիցները։ Դրա համար Գյումրու ընտրություններից հետո ես օրդորում եմ հրապարակային իրենց այդ ինքնամաքրման գործընթացը մեկնարկել քաղաքացիական պայմանագրում։ Այդ նորաթուխ կոռուպցիոներ համայնքապետերին, որ արդեն 4-րդ համայնքապետ ունեն քաղաքացիական պայմանագրի անդամ, որ արդեն 4-րդ անգամ հակակոռուպցիոն կոմիտեի կողմից տուգանվել է։ Տիկին Գրիգորյանի մասն է խոսքը։ Տիկին Գասպարյանի Գասպարյանն անհավատություն եմ խնդրում։ Վաղարշապատ խոշորացված համայնքի ղեկավար 4-րդ, եթե չեմ կամ 3-րդ կամ 4-րդ անգամ հակակոռուպցիոն կոմիտեն տուգանել է 300,000 դրամ պարեկային ոստիկանը, երբ որ խմացությունը արձանագրում էլի մոտավորապես այդքան է տուգանքը, բայց համայնքին հասցված վնասը, շահերի բախումը, ընտանեկան կառավարումը, այս սաղ դրվում է մի կողմ 300,000 տուգանում են, թեման փակվում է, անցնում են առաջ։
այդպիսի համայնքապետեր, այդպիսի խոշորացված համայնքի ղեկավարներ բազմաթիվ են։ Էլ չեմ խոսում իրավապահ համակարգում ինչա տեղի ունենում։ Ոչ մի բան չի փոխվել։ Եթե ձեզ կասեն, մեզ կհամոզեն, որ իրավիճակը փոխվել, մի քիչ գներն է փոխվել։ Ահա, այդ վստահաբար եմ ասում։ Ես իրենց էլ եմ ասել, ես իրենց այդ շփումների ժամանակ եմ դա բարձրաձայնում, երբ որ ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունում մեքենա վարող չկա, դնում են գնում են, դա 120,000 դրամանոց վարորդների մասին է խոսքը։ Հիմա մի փոքր այլ է։ Գներն են փոխվել, սանդղակն է բարձրացել, մի փոքր ավելի շրջանակն է փոքրացել, վիդեոհոլովակներով է դա արվում, շանտաժով է արվում, եթե չգիտեն, թող դիմեն կասեն։ Երկրորդ շանս է վարչապետը տվել վեթինգ չանելով, ինչից է։ Վարչապետ ինչ երկրորդ շանս, ում է տվել։ Դատական համակարգին, իրավապահ համակարգին, հետո ասացի, չէ, ինչ են անում։ Գյումրիում օրինակ այդպիսի մի օպերացիա են իրականացնում, որ քաղաքացիական պայմանագրում մեկը չկասի, լավ, հարգելիներս, էս ինչ արեցիք։ Ինչի արեցիք, ինչի գնացիք այս ճանապարհով։ Բռնել եք կամ միջևերջ պահեիք, կամ էլ հաջորդ օրը չթողեիք։ Չնայած այստեղ մտածողության հետ մենք գործ ունենք։ Եկեք չմոռանանք, որ Սարիկ Մինասյանը հանրային հեռուստաընկերության մեծ բանավեճ հաղորդաշարի շրջանակում արդարանում էր, որ ինքը ընդհանրապես դրա հետ կապ չունի, դե կաշառքա բաժանվել է, ինքն էլ քաղքի տղա, կարող է մի հատ էլ բողոք գրի Մարտուն Գրիգորյանի վրա, ինչի մասին է խոսքը, Մարտուն ջան, նորմալ է։ Դրա համար եմ ասում, քաղաքացիական պայմանագիրը պետք է սկսի իր սեփական թիմը մաքրելուց։ Եթե ուզում է 2026 թվականին հաջողություն գրանցի։ Նոր կարա անցնի հետագա գործողություններով Ռոբիկին, Սերժիկին, Միշիկին, Սաշիկին, վստահաբար Հայաստանի Հանրապետությունում ես միշտ եմ ասել, գալու է իշխանություն ու այդ Ռոբիկների, Սաշիկների, Միշիկների հետևից գնալու է։ Եվ դուք վստահ եք, որ նրանք չեն վերադառնալու իշխանության։ Ովքեր։ Այդ որ թվարկում եք կարճանումներով։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հիշողությունն այդքան էլ կարճ չի։ Հատկապես Գյումրու ընտրություններից հետո ինքն իրեն այդ Վարդանի քրչակած Վարդան Ղուկասյանի հայտարարություններից հետո միութենական պետության մասով Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու անկախությունը սակարկման առարկա եւ խուրդա դարձնելուց հետո Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւս պետք է այստեղ վերլուծություն անեն։ Ում են ձայն տալիս, այդ ձայնը որ տան ի վերջո իրենց պետության հետ ինչ է տեղի ունենալու, ակնհայտ է, չէ՞, ինչ է տեղի ունենալու։ Եթե Գյումրու քաղաքապետն է դրա մասին խոսում, եւ եթե Գյումրու քաղաքապետին նորընտիր շնորհավորում է դաշնակցությունը 004 ներկուսակցական շրջաբերական պատտեցնող դաշնակցությունը, որը ենթադրում էր Հայաստանի Հանրապետության էլի միութենական պետության մաս դառնալը կամ անկախության նժարի իջեցումը։ Հա, բայց Արցախը մերը կլիներ։ Իսկ ով ասեց Արցախը մերը կլիներ 004 շրջաբերականը այլ բաներ ասում էր Արցախը ամբողջությամբ կմտնի ռուսների կրունկի տակ, այդ դեպքում ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանն էլ Արցախի հետ փաթեթով մտնի ռուսների կրունկի տակ։ Բայց Արցախը մերը կլիներ գոնե բան։ Ինչա նշանակում մերը կլիներ։ Մենք Ռուսաստանին է, Արցախը մերը։ Այսինքն մենք բոլորս Ռուսաստանին է, եկեք Արցախը մերը։ Դե գիտեք, Արցախը մերը այդ իմ համար մի քիչ բան է, էլի, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո մի փոքր ինձ մոտ այնքան էլ լավ առնվազն մտքեր չի գեներացնում, առանձին դեպքերում ես այդ մտքերը բարձրաձայնում եւ թիրախավորվում եմ, ձեր թույլտվությամբ ձեր տաղավարում էլ դա չանեմ։ Եկեք չանենք, հա։ Ձեր թույլտվությամբ ձեր տաղավարում էլ դա չանեմ։ Իսկ Վարդան Ղուկասյանի ինչ վերաբերում է 2026 թվականին ինչ է Փաշինյանն անելու։ Դա էլ է ասել, այդ մարդը դա այնքան բացահայտ է գործում։ Ասելա կացին է ինձ պետք։ Կացնային լուրջ եմ ասում, ես այդ հայտարարությունը հաղորդումից հետո եւ զուգընթաց մեկնաբանությունների դաշտում անպայման իմ Facebook-յան էջում կտեղադրեմ, նա հայտարարել է, որ իրեն կացին է պետք, որպեսզի ջարդել փշրելով գնա առաջ։ Կացինի պոչին կարող է կապվել Եվրամիության դրոշը, հապկից դուրս գալու գործընթաց կարա մեկնարկի, խաղաղության պայմանագիրը եթե ստորագրված կլինի շատ ավելի լավ, նպաստող հանգամանք կլինի, եթե չի լինի խաղաղությունը կլինի օրակարգում ու այսպես շարունակ։
Վեթինգին եւ անցումային արտադրությանը կացիներ պակասում։ Դե Չակուչը ոչինչ չարեց։ Չակուչը բուտ գործիք էր եւ ըստ երևույթին այդ թալանչիները եւ պետական ապարատի առնետները իմունիտետ ունեն բուտ գործիքների նկատմամբ հիմա մի փոքր ինքը ավելի սուր կտրող ծակող գործիքների կողմնակից։ Բայց պարոն Մկրտչյան, դուք վստահ եք, որ Վարդան Ղուկասյանիզմը, հա, այդ միութենական պետության նկատմամբ սերը Պուտինի, Լուկաշենկոյի նկատմամբ այդ տոչոր զգացմունքներ արտահայտելը անթակույց, տեսեք Լուկաշենկոն ոնց է նստում եւ այլն, Չինաստանի մոդել, չգիտեմ, Պուտինի կողքը ոնց է, հպարտ ինքնիշխան երկրի ղեկավարի պես ում տարածքը Ռուսաստանը օգտագործեց մեկ այլ պետության դեմ հարձակվելու եւ այդ Բելարուսի ճակատագիրը հայտնի չի ինչ կլինի այդ երկրի հետ ընդհանրապես սա տարածված երևույթ է ոչ միայն քաղաքական դաշտում այլև հանրային մտածողության մեջ այդ Վարդան Ղուկասյանիզմը կոմունիզմ Ռուսաստան Կրեմլ Մոսկվա չգիտեմ ոչ հանրության շրջանում այդպիսի բան չի բա ոնց ընտրվեց այդ մարդը դե ինքը ոչ էր հայտարարում որ գալիս է եւ Հայաստանի Հանրապետությունը պետքա գնա միութենական պետությունի, ասում էր հեսա կոմունիստները փողերը կսրսկեն, Գյումրին կզարգանա, Գյումրին ներդրումներ կբերեմ, օրհնվի են սահաթը, Պուտինի ոտերը լվամ ջուրը խմեմ, ամեն ինչ լավ կլինի։ Վարդան Ղուկասյանին խորհուրդ եմ տալիս այսօրվանից սկսի բեղ պահել, Լուկաշենկոյի տեղին հարմար հավակնորդ իբրև դիտարկվելու համար իսկ երկրում գործող իրավապահ համակարգին եւ քաղաքական իշխանությանը կհորդորեմ խելքները գլուխները հավաքել ու Հայաստանի Հանրապետության ներսում այսպիսի խոսույթ գեներացնողների հետևից գնալ որովհետեւ ես երեք ասել եմ այսօր էլ կշարունակեմ պնդել այսպիսի հայտարարություններ անողները իմ համար ոչ թե քաղաքական օպոնենտներ են այլ անձնական թշնամիներ Եվ ես սա հրապարակային եմ ասում։ Դե Քոչարյանը 3 տարի առաջ էր նմանատիպ հայտարարություն անում մի պատը Քոչարյանն է իր գլխով տվել, Քոչարյանը որ արելա, պիտի Քոչարյանի հետ համաձայնվեն կամ դիրքորոշումը փոխեմ։ Առհասարակ, ես կարծում եմ այս խորհրդարանը, այս անպատուղ խորհրդարանը, որ 2021 թվականից փաթաթվել է հայ ժողովրդի պարանոցին, ճիշտ կանի իր գործունեությունը ավարտելուց առաջ մի բարի գործ անի եւ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գա, որպեսզի պետականության, ինքնիշխանության, անկախության դեմ արվող հայտարարությունները խստագույնս պատժվեն։ Նման օրենք կա, ինչքան գիտեմ ընդունեցին։ Ումա պետք, երբ որ Վարդան Ղուկասյանը Լուկաշենկոյի հոգեզավակ, հոգեեղբայր, հոգեբառը հատկապես պետք է ընդգծել իր դեպքում առանց կաշկանդվելու Գյումրու համայնքապետարանից հայտարարում է միութենական պետության նկարտումների մասին։ Ու դա անում է Գյումրի, դա շատ վտանգավոր է իրականում։ Գյումրիում կա զինված խմբավորում ռուսական 102-րդ ռազմաբազայի տեսքով։ Ազգային անվտանգությունը վտանգներ չի տեսնում այստեղ։ Թե տեսնում է եւ այդպես նախընտրական շրջանի նման մի այդպիսի սաբոտաժել այդ կառույցը կիրականացնի Հայաստանի Հանրապետության դեմ։ Այս հարցի ուղղությամբ էլ թող ԿՊԱ-ականները մտածեն։ Եկեք ամփոփենք, տեսեք, դուք ամեն դեպքում անտեսում եք այն փաստը, որ ԿՊԱ-ականները մոտենում են ազգային ժողովի ամբիոնին, եւ երբ որ նրանց աչքով են ընկնում դաշնակցականները, լայն ժպիտ է առաջանում։ Ինչքան անվրեպ, անխոցելի են, չէ՞ թվում ԿՊԱ-ականների մեղադրանքները դաշնակցականների նկատմամբ Քոչարյանների, Սերժ Սարգսյանի թիմակիցների նկատմամբ նրանք այսպես կարծես բարձունքի վրա լինեն։ Ինչ եք զարմանում, ներողություն, երբ որ Ագնեսա Խամոյանը Հայաստան խմբակցության падգամավոր իրավացիորեն Փաշինյանի առաջ հարց բարձրացրեց ապօրինի թմրաշրջանառության ցուցանիշների եւ աճող թվերի մասին Փաշինյանը ընդամենը մեկ կրակոցով մի քանի նապաստակ սատկացրեց հայտարարելով որ ձեր հայրենիքի փրկության շարժման հանրահավաքների ժամանակ ձեր պալատկեքի տակ թմրանյութերից պերեդոզ էին լինում խոցելի է այս ընդդիմությունը իհարկե խոցելի է ես ասեմ ավելին այս ընդդիմությունը իշխանությունների համար բոքսի տանձիկ է ըստ Ալեն Սիմոնյանի Աստծո կողմից տրված պարգև է Բա պիտի ինքնավստահ կան եւ իրականում սխալել չեն։ Ես այստեղ սխալ չեմ համարում քաղաքացիական պայմանագրին, ինչի
քաղաքացիական պայմանագրի որ падգամավորի հայտարարությունն է ուղղված դաշնակցականի եղել սխալ, որի հետ կարող եք չհամաձայնվել, մեկը նշեք։ Կա այդպիսին։ Հիշում եք մի բույս կար, որը թարս աճելու սովորություն ուներ Սերժ Սարգսյանի սիրած խիարը։ Ուղղակի եթե ընդդիմությունը կարողանա կոնսոլիդանա եւ 26-ին կատարյալ ինչ-որ տեղի ունեցավ Գյումրիում, ԿՊ-ն վախենամ այդ լայն ժպիտից հրաժարվի։ Ինչ եք մտածում։ Այս ուղղությամբ պետք է մտածի, այս ուղղությամբ պետք է օրվա իշխանությունը մտածի, այս ուղղությամբ պետք է քաղաքացիական հասարակությունը ճնշում գործադրի իշխանության վրա այս 1 տարի շատ քիչ մնացած ժամանակահատվածում, որպեսզի ռեֆորմներ իրականացվեն, այ օրինակ ինքնիշխանության դեմ արվող հայտարարությունները պետք է քրեորեն ել ավելի խստացվի պատիժը, դրա հետևից պետք է իրավապահները գնան, ոչ թե թղթի վրա գրված մի օրենք լինի, որը ոչ մեկ բանի տեղ չի դնում։ 24 ժամ անցել է Վարդան Ղուկասյանի հայտարարությունից հետո։ Ազգային անվտանգության ծառայություն, քննչական կոմիտե, գլխավոր դատախազություն։ Ուր են։ Բայց ասում են դուք էլ մեզ Եվրամիություն եք տանում, մի ոստիկանական խումբ էլ ձեր հետևից գա։ Այս նույն հարցը Հանրային հեռուստաընկերության տաղավարում Պետրոս Ղազարյանն է բարձրացնում եւ ես նույն ձև պատասխանեմ ձեզ հիմա ներողություն Եվրամիությունը միութենական պետության հետ մի համեմատեք։ Եվրամիության անդամ Հունգարիան իրավահավասար պետություն է Ֆրանսիայի, Գերմանիայի հետ եւ Ֆրանսիայի, Գերմանիայի բերած նախաձեռնությունների վրա առանձին դեպքերում վետո է կիրառում։ Եվրամիությունը տնտեսական միություն է, որի այլընտրանքը ԵԱՏՄ-ն է, որի անդամը Հայաստանի Հանրապետությունն է։ Էլ ինչ կարող են ասել։ Լավա չեն ասում Եվրամիության դրոշը կապույտ է, վրան էլ աստղեր։ Ինչ եք պատրաստվում անել։ Փոխարեն այս մարդիկ պատրաստվում են Հայաստանի Հանրապետության եռագույնը փոխարինել մեկ այլ եռագույնով։ Իդեպ Գյումրիում այդ տարբերվող եռագույնը բազմաթիվ էր, շատ էր։ Ես օրինակ քարոզարշավի ընթացքում գնա Գյումրիում շրջել եմ, եւ ինձ համար զարմանալիորեն մի բան եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության ոչ մի անկյունում այդքան Ռուսաստանի Դաշնության դրոշ չեմ տեսել, ինչքան Գյումրիում։ Ռուսները Գյումրին փորձ արվում վերածել միութենականության որջի, գորշ գոտու Հայաստանի Հանրապետության ներսում։ Եթե այս իշխանությունները պատրաստվում են դա հանդուրժել, առնվազն կոչ եմ անում քաղաքական դաշտում գործող Հայաստանի Հանրապետության անկախության դիրքերից հանդես եկող քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին եւ անհատներին համախմբվել եւ հանրությանը համախմբել այս օրակարգի դեմ։ Անկախ նրանից դրա սպասարկողը ուղակի թե անուղակի կլինի օրվա իշխանությունը, թե օրինակ կոմունիստների հավատացյալ Վարդանիկը։ Իդեպ Հայաստանի կոմունիստների ղեկավարն ով է։ Չգիտեմ, ես ընդհանրապես Հայաստանի կոմունիստներով երբեք հետաքրքրված չեմ եղել, ես ինչ կոմունիստներն ովքեր են կամ Սա իհարկե հարց, որը պատասխան չի պահանջում։ Անկեղծ ասած չգիտեմ, ես անգամ չգիտեի, որ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի կուսակցություն կա։ Չգիտեի, Վարդան Ղուկասյանը չլիներ, տարի քիչ ձյան են հավաքում։ Դե այս տարի մի փոքր այլ էր իրանց մոտ, Գյումրիում բավականին հետաքրքիր թալանի նկատմամբ հակումներ ունեցող, մեծ ֆինանսական ռեսուրսների տիրապետող աշխատատեղեր ունեցող տեխնացու գնաց եւ իրենց դուրը ընկավ, Զուգանովից ներդրումներ պահանջեց, իրենք էլ որոշեցին աջակցել, մի փոքր այլ է Գյումրիում շատ ձայներ հավաքեցին ու ցավոք սրտի Գիտեք, միջազգային գործընկերները արձանագրելու են, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքում մեծությամբ Երևանից հետո իշխանությունը կոմունիստական կուսակցությունը, սա զավեշտ է իրականում։ Եվ թե դուրս գանք փողոց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այս նույն հարցը տանք կոմունիստական կուսակցություն, մարդիկ աչքերը կլորացած կնայեն մեզ վրա, կասեն, դա ի՞նչ է։ Կա այդպիսի բան դեռ։ Այս իշխանությունները թող խելքները գլուխները հավաքեն, պարոն Անանյան։ Իմ հիմնական խնդիրը ես բնավ այս իշխանությունների ամենայն խիստ քննադատը չեմ այլ հարցերում, ընդհակառակը հարցեր, որից հենց իշխանական ներկայացուցիչները մկանծակը 10 թումանով են առնում եւ տեղնեկած տեղը խուսափում են այդ հարցերին պատասխանելուց առանձին դեպքերում եւ ես իբրև հանրային կարծիք արտահայտող մարդ այդ հարցերը ես ինքս եմ բարձրաձայնում։ Վառ օրինակ սահմանադրության փոփոխության հարցը։ Քանի ԿՊ-ական падգամավորի գիտեք, որ անկաշկանդ այս հարցի շուրջ խոսում է։ Ես խոսում եմ։
Ես 2022 թվականին հրապարակային բաց խոսել եմ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման մասին։ Ու ասել եմ գնա ու ճանաչիր։ Ես հիմա խոսում եմ Սահմանադրության փոփոխության մասին հրապարակային բաց իմ տեսակետը արտահայտելով 5-րդ Շարասյան եւ Պուտինի վկաների կողմից թիրախավորվելով։ Բայց ես դա անում եմ։ Ու հրապարակային հարց եմ բարձրացնում Սահմանադրության մեջ անկախության հռչակագիրը ի՞նչ է, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, քաղաքական ուժեր, ՀԿ-ներ, անհատներ, ի՞նչ է, իղձ է, փափագ է, ցանկություն է, երազանք է, թե տարածքային պահանջ է Ադրբեջանի նկատմամբ։ Որ մեկն է։ Երբ որ քո երկիրը ճանաչում է տարածքային ամբողջականությունը, բայց քո սահմանադրության մեջ անկախության հռչակագրի մեջ գրված է, որ պետքա Լեռնային Ղարաբաղը միացվի Մայր Հայաստանին։ Ջայլամային քաղաքականությունը բոլոր ժամանակներում հարիր է եղել, թե իշխանությանը, թե ընդդիմությանը, նրանք բոլորը գլուխները կոխել են ավազի մեջ, հետույքները տնկել են օդում ու իրենց շուրջ ոչինչ տեղի չի ունեցել կարծես։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ 30 տարի շարունակ փոփոխությունների թեմայով մենք շատ ենք խոսելու առաջիկա 30 տարի շարունակ, այո, այս թեմայով խոսենք 30 տարի շարունակ այդ քաղաքականության մասն է կազմել ստատուս քվոյի իբրև հաղթանակ ներկայացնելը։ 30 տարի շարունակ ով գնացել եկել է դուրսը բանակցել է եկել ներսում ասել է սա հաղթանակ է։ Ստատուս քվոյի պահպանումը դուք չգիտեք հաղթանակ է, մեր բանակը տարածաշրջանի ամենամարտունակն է, թքած որ Ադրբեջանը միլիարդավոր դոլարների հարձակողական զենք է ձեռք բերում։ Տարածաշրջանում Իրանի Իսլամական Հանրապետություն չկա, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիա չկա, մենք ենք հայտնի ֆիլմի խոսքերով ավարտեմ։ Մենք ենք Ավստրիան է, մեկ էլ Ամերիկան է, չէ՞։ Էդ է։ Հիմա եկել է ժամանակը, որ մենք դասեր քաղենք։ Ես անձամբ քաղել եմ այդ դասերը։ Կրողը եղել եմ այդ ժամանակին վարվող քաղաքականության։ Իհարկե եղել եմ։ Իհարկե եղել եմ, որովհետև ինձ դպրոցում ես անկախության սերնդի ներկայացուցիչ եմ։ Ինձ դպրոցում կերակրել են այդպես։ Դասագրքերով, ուսուցիչներով մաղարիչով ընդունված աշխատանքի։ Ու այդպես շարունակ անընդհատ խոսել են, ես էլ դրա կրողն եմ եղել, բայց 2020 թվականի աղետալի պատերազմը ինձ բերել է այլ մտահանգումների։ Ես շատ բաների հետ համաձայն չեմ եւ ես ինքս էլ իմ մեղքի չափաբաժինն ունեմ ինչ որ առումով։ Շնորհակալ եմ, անպայման կհետևենք ու այդ թեմանային կանդրադառնանք, ձեզ էլ կհրավիրենք։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հարություն Մկրտչյանին։